forgiveness. Was this lasses? Intimately. Our lasse here asked for human. Maruz? Zatenik. Zatenik. Hazaruz nahten hokin kuta. Çel ertan kamate. Harivan marti. Geçme. Are. Geçme. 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 Are. Anne, dur canım. Ma greaz tot patul, Ana, sură de la imbat. Chici mare, togner zga. Chici mare, togner zga. Chici mare, togner zga. Ma greaz tot patul, Ana. Astvat, satanek iet griftanov. Merim vlastnerit ichnitsat. Ուրինչ կանքի չնի, ենքան կրիվը կդժվարանա, որովհետև սատանեկը կկրկնապատկվին, բայց աստվածը կաղթե, չիչ մնաց. Լավ է, շատ լավ է, սաղկյանքը եկեղեցի կանդեց է մեր հոգևարքի մեջ աստուն կկանչը. Ելի սկսեցիր. Դարնիք, ընձիչ խանգարեք, ես թղերցի հետ խոսիմ. Տղեքն ովքեր են, Կարնիկ ջան? Դիկ ո՞վ է։ Դիկ ինչ կնշանակի։ Չեմ հասկնանգեր Սատենի, ես վերջերս հերս ես էներգետիկ ծգովական տաշտերի մասին գխոսի, չեմ հասկնա, թե ինքը ինչ է էներգիակը համակե իրանց։ Հեր ասվածա, ուշ տուրխեքն Աշխենս է կավորդանի։ Սիրոք, սիրոք, վերջապես մերս է կավորդ դիչ տալի։ Հահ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 
și ațari. Șudele ați răspărne. Dar-ți. Ah, de cei care te ordute, anorina ca căvii tehnic. E? Lăsătic! Carnic lăsătic! Anorina gana tu e sau stahtia încât anorina gana paștun mei baretis. Lăsă rugă că talcă din naic. Kim numa Norina gan kına ça Norina gan kabar. Yes adam kahacım kıpara de bari ben adam serke ben yer hoş gitti. Ari. Ne ne. Haru kes kıma kınam ben doğ etindi. Bayren yine. Ankara kesme. Bak bak üstü. Nazaru. Ade. Hala duru gaki tıra kerin nare. Bu da yeti gan seri. Ben uca naru paru kanın geldi. Eğa bu kına... Այնա գոտ կոշիտները թակի։ Չոր։ Սում գես ասենիք, սի ձեզ կլավիշը, որ մելոր սումը դինամիտով պայտսնըմ չզարմանա։ Այդ հատ ուխախտված է, ընդեղ հերախոսի լարը կտնես անգադից, տեղ մտել ես սումը սուրջես կա, հնել կվախեցնես, Ai vă rog să-ți dau pe tine, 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 să-ți dau pe
Հոլը ոչ չունականներ եղնին, ոչ տասատուներ, ոչ բրիշներ. Այս պատ մեջ կաման, ինչ կեմ է դայման։ Իմ, այս կեզի։ Հով հան չեղա։ Ես ինչ չեղա։ Ստորագալություն ոչ չլղզեցիր։ Ախեր ինգեր սատին։ Այդ որ համար արդասամանում սվետափոր կհատուկ հեծանվորդների համար։ Ռուբեն, ես չհասկացա, հերցի դու հեծանվորդ ես թե խաղին։ Աստի, ես գյատլոնիստ եմ եղել, Նորվեգիայում երկրորդ տեղն եմ բրել։ Ռուբեն, դու հաստը փաստադրես, ես էլ գյատ։ Գյատլոն, ինգեր սատենի, ադի քարատանով լիժնիկն է։ Քարատանով լիժնիկ։ Հա։ Ու դու երկրորդ տեղն ես ընկել։ Երկրորդ տեղը բոլորը ստավ վազեցի, փաչեվ դեմցից լավ կրակեց։ Պարտավարի չես փաստադրել, բան չեմ հասկանում։ Բոլորի ցանկացած